Ով է Բաքվում քարվաճարի զորամասի դեմ տեղեկություններ տրամադրած Վահան Հովանիսյանը, ինչ կապ է ունեցել նրա հետ նախկին պատգամավոր Մհեր Սեթրակյանը։ Այս տարվա ապրիլի 26-ին Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեն հայտնել է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ՎՄ-ն և ՍՃ-ն գտնվելով Բաքվում տրտեսություն և թշնամական գործունեություն իրականացնելու համար օտարերկրյա հատուկ ծառայությունների ներկայացուցիչին այլ օգնություն ցույց տալու եղանակներով կատարել են պետական դավաճանություն ի վնաս Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և արտաքին անվտանգության։ Գումարի դիմաց վերջիններից հայտնել են պետական գաղտնիք պարունակող ինչպես քարվաճարի զորամասին, այնպես էլ Հայաստանի Հանրապետության հետ կապված տեղեկություններ։ Նրանց նկատմամբ խափանամիջոց է կիրառվել կալանավորումը և հայտարարվել է հետախուզում։ Եվ ահա, Ադրբեջանում Հայաստանի դեմ հայկական գործողություններ կատարած անձը Վահան Հովանիսյանն է, որը Հայաստանը լքել ու Բաքվում է հայտնվել 2015 թվականին, ու դեռ ավելին, Հայաստանի Հանրապետության իրավապահ համակարգի կողմից հետապնդվել է գողության քրեական գործով։ Նա դեռևս 2015 թվականին Ադրբեջանից քաղաքական ապաստան էր խնդրել և ներկայացել էր որպես ներազգային ազատագրական շարժում քաղաքացիական նախաձեռնության ղեկավար։ Քնչական կոմիտեն հայտնել էր, որ նա սեպտեմբերի 9-ից հետախուզման մեջ է։ Նրա նկատմամբ քրեական գործ էր հարուցվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 177-րդ հոդվածի 3-րդ մասի 2-րդ կետի հատկանիշներով խոշոր չափերով գողություն կատարելու համար։ Ու մինչ իրավապահները հետախուզում էին հայտարարել Մարտիրոսյանի նկատմամբ, Մարտիրոսյանը Բաքվից ասուլիս էր տվել և իր ու կնոջ անունից հայտարարություն հրապարակել, պնդելով, թե իրեն և համախոհներին Հայաստանի իշխանությունները վերջին 3 տարիներին մշտապես հալածել են իրավապաշտպան գործունեության պատճառով։ Օգոստոսի 12-ին էլ Աժնախին պատգամավոր Մհեր Սեթրակյանի թիկնապաններն ու ազգականները հարցակվել են իր և իր ընտանիքի վրա, իրենց իսկ տանը գազանաբար ծեծել իրեն, ինչի հետևանքով կինը վիժել է։ Ավելին, քննության ընթացքում իրավապահները պարզել էին, որ Վահան Հովանիսյանը 2005 թվականի մարտի 28-ից հաշվարված է Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության Ավան հոգեկան առողջության կենտրոն փակբաժնետիրական ընկերությունում անձի հիստերիկ խանգարում ախտորոշմամբ։ Եվ ահա, այս աղմկարույց դեպքից 9 տարի անց իրավապահ համակարգը կրկին Վահան Հովանիսյանի մասին աղմկարույց հայտարարություններ է անում, նրան մեղադրելով պետական դավաճանության մեջ։